20 տարեկանում տնից վռնդվելուց հետո նա $1 գնեց լողացող գրասենյակ։ Այն, ինչ նա գտավ գրանցամատյանում, ցնցեց բոլորին։ Երբ Քլեր Աշֆորդի վերջին անձնական իրը ընկավ անձրից թրջված տան մարգագետինին, ստվարաթղթե տուփ, որի մեջ կային 2 տետր, բջջային հեռախոսի լիցքավորիչ, 3 ծալված մարզաշապիկ մորական կողմի տատիկի շրջանակված լուսանկար, որը նա պահել էր 6 տարեկանից։ Մայրը արդեն փակել էր մուտքի դուռը շրջել կողպեքը այն վճռական, մետաղական ձայնով, որը Քլերը գիտեր, որ տարիներ շարունակ կլսեր իր մղձավանջներում։ Նա 20 տարեկան էր, իր բանկային հաշվին ուներ $37, արխիվագիտության թերի աստիճան Ռոդ Այլենդի Պրովիդենս համայնքային քոլեջից բացարձակապես ոչ մի ծրագիր չուներ հաջորդ 24 ժամերի, առավելս իր կյանքի մնացած մասի համար։ Նոյեմբերյան անձրը հոսում էր նրա մուգ շագանակագույն մազերի վրայով, թրջում նրա ջինսե բաճկոնը, որը չափազանց բարակ էր Նոր Անգլիայի աշնան համար, նրա գրկում գտնվող ստվարաթղթե տուփը վերածում էր ավելի ու ավելի փխրուն ծանր զանգվածի։ Կարծես տիեզերքը ցանկանում էր հիշեցնել նրան, որ նույնիսկ իր քիչ ունեցվածքը ժամանակավոր է։ Տարանումը զայրույթի հանկարծակի դրսորում չէր, չնայած այն ավարտվել էր գոռոցներով դռների շրխկոցով։ Դա տարիներ տած դանդաղ քայքայման գագաթնակետն էր, ընտանեկան կառուցվածքի աստիճանական փլուզում, որը սկսվել էր այն ժամանակ, երբ նրա հայրը Ռիչարդ Աշֆորդը լքել էր ընտանիքը, երբ Քլերը 12 տարեկան էր, իր հետ տանելով մեքենան։ Համատեղ հաշիվը այդ տան հուզական կայունության ցանկացած նշույլ։ Նրա մայրը, Դիանան, երբեք չվերականգնվեց։ Լքվածությունը նրան վերածել էր դառը վերահսկողություն սահմանող կնոջ, որը իր դստեր մեջ, ավելի ու ավելի անկախ, իր ժեստերով կարծիքներով ավելի ու ավելի նմանվող հորը, տեսնում էր դավաճանության կենդանի հիշեցում։ Երբ Քլերը հայտարարեց, որ չի վերադառնա քոլեջ, քանի որ չի կարող վճարել ուսման վարձը, որ մտադիր է աշխատել որպես ազատ ֆայլերի փաստաթղթերի կազմակերպիչ փոքր բիզնեսների համար, Դիանան սա մեկնաբանեց որպես վերջնական հաստատում այն բանի, որ իր դուստրը, ինչպես իր հայրը, անպատասխանատու երազող է, որը կհայտնվի ջրհորում։ Եթե ուզում ես ապրել ինչպես թափառաշրջիկ, ասաց Դիանան այնպիսի սառնությամբ, որն ավելի խորն էր, քան ցանկացած ճիչ, ապրիր ինչպես թափառաշրջիկ։ Բայց ոչ իմ տանիքի տակ։ Քլերը անձրի տակ 7 թաղամաս քայլեց դեպի իրեն մնացած միակ վայրը, իր ընկերուհի Պրիա Չանդրասեկարանի մեքենան, ով ինժեներական ուսանողուհի էր ապրում էր բնակարանում, որը կիսում էր 4 այլ մարդկանց հետ, հետաբար չէր կարող բազմոց առաջարկել, բայց կարող էր առաջարկել փողոցում կայանված իր Toyota Corolla-ի հետի նստատեղը, արտակարգ իրավիճակների համար նախատեսված ջերմային վերմակ ամուր գրկախառնություն, որը տեց ավելի երկար, քան մխիթարության որե խոսք կարող էր տել։ Առաջին մի քանի օրերն ամենավատն էին։ Ոչ թե քաղցի պատճառով, որը կառավարելի էր Պրիայի ամեն օր բերած գրանոլա սալիկների Քլերի $1-ով McDonald's-ից գնած սուրճերի շնորհիվ, լոգարանն օգտագործելով դեմքը լվանալու ատամները մաքրելու համար, նախքան աշխատակիցները կհասկանային, որ նա մշտական հաճախորդ չէ։ Ոչ թե ցրտի պատճառով, որը ջերմային վերմակը հագուստի 2 շերտը պաշտպանում էին։ Ամենավատը ամոթն էր։ Ամոթը, խնդրելու իր բջջային հեռախոսը լիցքավորել հանրային գրադարանի կետում։ Ամոթը, լվացք անելու բենզալցակայանի լոգարանում։ Ամոթը, պատասխանելու իր փոքր ազատ բիզնեսի պոտենցիալ հաճախորդների էլեկտրոնային նամակներին, ծածնելով, թե աշխատում է տնից, մինչդեռ իրականում նա մեքենագրում էր, նստած վարձակալած մեքենայի հետի նստատեղին, մատները թմրած ցրտից օգտագործելով մոտակա հացաբուլկեղենի խանութից գողացված Wi-Fi-ը։ Բայց Քլերը, ամենից առաջ, համառ էր։ Դա մի հատկություն էր, որը նրա մայրը անվանում էր համառություն, իսկ հայրը այն հազվադեպ դեպքերում, երբ նա զանգահարում էր իր նոր կյանքից որե հեռավոր նահանգում, Էշֆորդի արյուն։ Քլերը դա անվանում էր գոյատման բնաստ։ Եվ հենց այս համառությունն էր, որ նրան ստիպում էր ամեն գիշեր ստուգել առցանց հայտարարությունները, փնտրելով ոչ միայն աշխատանք, այլ անհնարին բան։ Մի բնակության վայր, որն արժեր ավելի քիչ, քան ինքը։ Պրովիդենսում բնակարանները սկսվում էին ամսական $600, իսկ ուսանողական տներում նույնիսկ համատեղ սենյակները արժեին $300։ Նա ուներ $37 անկանոն եկամուտ, որը լավագույն ամիսներին հասնում էր 400-ի։ Հենց Պրիան էր գտել հայտարարությունը։ Երեքշաբթի օրը, առավոտյան ժամը 2-ն էր, Քլերը կուչ էր եկել Corolla-ի հետի նստատեղին, երբ նրա հեռախոսը թրթռաց հղման 3 բացականչական նշանի էմոջիների ուղեկցությամբ հաղորդագրությունից։ Կլեր։ Նայեք սրան։ Գիտեմ, որ խենթ է հնչում, բայց նայեք։
Հղումը տանում էր դեպի Ռոդ Այլենդի նահանգային ծովային աճուրդի անհայտ կայք, հնացած շփոթեցնող դիզայնով կառավարական էջ, որտեղ բնական պաշարների դեպարտամենտը թվարկում էր լքված, բռնագրավված կամ վթարի ենթարկված նավերը, որոնք պետք է հեռացվեին հանրային ջրերից, դրանց մեծ մասը ջարդոներ, առանց շարժիչի ձկնորսական նավակների կորպուսներ, ճաքած կիլերով առագաստանավեր, ժանգով խխունջներով ծածկված արդյունաբերական բեռնանավեր, սակայն ցուցակի վերջում, գրեթե ծանոթագրության պես, որը ոչ ոք չպետք է կարդա, կար մի յուրօրինակ գրառում. Լոտ 847 Արտրային նավ հարթ հատակով բեռնանավի տեսակ սկզբնական գրանցումը որպես կորպորատիվ լողացող գրասենյակ, մոտավոր տարեթիվը 1962 թվական, երկարություն 18 մետր, լայնություն 7 մետր, կառուցվածքը ռազմածովային պողպատ, ամրացված փայտե կորպուսի վրա, ներկայիս գտնվելու վայրը լքված Ուիկֆորդ Քով նավահանգիստ, հյուսիսային Քինգսթաուն, վիճակը կառուցվածքային առումով վնասված, բայց լողացող, ներքին պարունակությունը կատալոգավորված չէ։ Նվազագույն գինը $1.00 $1 Քլերը նկարագրությունը կարդաց 7 անգամ։ Լողացող գրասենյակ 18 ոտնաչափ երկարությամբ 7 ոտնաչափ լայնությամբ։ Դա ավելի մեծ էր, քան ցանկացած բնակարան, որի մասին նա կարող էր երազել վարձակալել։ Այն ավելի մեծ էր, քան այն տունը, որտեղ նա մեծացել էր։ Եվ արժեր $1։ $1։ Այնքան, որքան գինն էր վաճառող մեքենայից, որը նա օգտագործում էր բենզալցակայանում, որտեղ նա ամեն առավոտ լվանում էր դեմքը։ Նա գիտեր, որ այդ գնի համար պատճառ կար։ Լքված նավերը բնապահպանական պարտավորություններ էին։ Կառավարությունը ցանկանում էր ազատվել դրանցից, փոխանցելով պահպանման կամ հեռացման ծախսերը ցանկացած մեկին, ով բավականաչափ անմիտ էր դրանք գնելու համար։ Այն, հավանաբար, լի էր առնետներով, փտած կորպուսով, ջրից վնասված ներքին մասով։ Հավանաբար, ավելի թանկ կլիներ քանդելը, քան վերականգնելը։ Հավանաբար, դա ֆինանսական թակարդ էր, որը կկուլ տար նրա ունեցած-չունեցած յուրաքանչյուր կոպեկը։ Բայց Քլերը այլս կոպեկներ չուներ կուլ տալու։ Նա գտնվում էր նյութական գոյության զրոյական կետում, ժայռոտ հատակում, որտեղ որոշումները դադարել էին հաշվարկվել, դարձել էին բնազդային, առաջնորդվելով ոչ թե տրամաբանությամբ, այլ ապաստան գտնելու կենդանական կարիքով։ Եվ այդ նկարագրության մեջ, լողացող գրասենյակ, ինչ-որ բան բորբոքում էր նրա երակայությունը։ Նա պատկերացնում էր մի տարածք, սեղաններով, դարակներով, գուցե նույնիսկ առանձին սենյակներով։ Մի վայր, որտեղ նա կարող էր ապրել, աշխատել միաժամանակ։ Մի վայր, որը իրենն էր։ Աճուրդը հաջորդ օրն էր։ Քլերը չքնեց։ Նա գիշերվա մնացած մասն անցկացրեց, ուսումնասիրելով ամեն ինչ, ինչ կարող էր, նավակներով, լողացող գրասենյակներով, լքված նավահանգիստներով, Ռոդ Այլենդի ծովային օրենքներով, օգտագործելով փակ հացաբուլկեղենի խանութի ընդհատվող Wi-Fi-ը։ Նա հայտնաբերեց, որ Ուիկֆորդ Քովի նավահանգիստը 1970-ական թվականներին մասնավոր ձեռնարկություն է եղել, որը սպասարկել է Նարագանսետ ծոցում լողացող գրասենյակներ ունեցող ընկերություններին, ինչը տարածված պրակտիկա էր այն ժամանակ, երբ գոտիավորման կանոնակարգերը ջրի վրա աշխատելն ավելի էժան էին դարձնում, քան ցամաքում։ Հաջորդ տասնամյակների ընթացքում նավահանգիստը աստիճանաբար լքվել էր, այժմ մոռացված նավերի ջրային գերեզմանոց էր։ Հաջորդ առավոտյան անկնությունից կարմրած աչքերով դատարկ ստամոքսով, Քլերը ավտոբուսով գնաց Վաշինգտոն շրջանի դատարան, որտեղ աճուրդը տեղի էր ունենում պատուհաններ չունեցող սենյակում, որը հոտում էր հնացած սուրճից, բյուրոկրատիայից։ Սենյակում, բացի իրենից աճուրդի աշխատակցից, կային ընդամենը 2 այլ մարդ, միջին տարիքի տղամարդ, ձկնորսի գլխարկով, որը հետաքրքրված էր իր ափամերձ տարածքում որպես ծովախորշ օգտագործելու համար նախատեսված տրալերի կորպուսով, տարեց։ Ակադեմիական տեսք ունեցող մի կին, երկֆոկալ ակնոցներով տետրով, որը, կարծես, այնտեղ էր, զուտ պատմական հետաքրքրասիրությունից դրդված։ Երբ հայտարարվեց 847 վրտլոտը, Քլերը միակն էր, որ ձեռքը բարձրացրեց։ Աճուրդավարը, կարճահասակ տղամարդ, մոխրագույն բեղերով այնպիսի տեսքով, կարծես ամեն ինչ տեսել էր, նայեց նրան այնպիսի արտահայտությամբ, որը խառնում էր կարեկցանքն ու հետաքրքրասիրությունը։ $1 Ուիկֆորդ Քովի լողացող բեռնանավի համար, կրկնեց նա, կարծես նրան հնարավորություն տալով վերանայել իր միտքը։ Քլերը իր ջինսե բաճկոնի գրպանից հանեց կնճռոտված դոլարանոցը, նույն բաճկոնը, որը հագել էր վտարման գիշերը, դեռս թույլ անձրի հոտով, դրեց այն սեղանին այնպիսի կարծրությամբ, որը զարմացրեց նույնիսկ իրեն։ Մուրճը ընկավ։ Ձայնը արձագանքեց դատարկ սենյակում։
20-ամյա Քլեր Աշֆորդը անօթան գործազուրկ իր բանկային հաշվին մնացած $33, այժմ 62 տարեկան նավի սեփականատերն էր, որը լողում էր ուրվական նավահանգստում։ Նույն օրվա կեսօրին Պրիան նրան տարավ Ուիկֆորդ ծովախորշ։ Նավահանգիստը գտնվում էր կեղտոտ ճանապարհի վերջում, որը ոլորապտույտ էր անցնում չոր խոտածածկ դաշտերի ընկած ցանկապատերի միջ, ավարտվելով մութ, հանգիստ ջրերի վրա ձգվող փտած փայտե նավամատույցով։ Աշնանային քամին իր հետ բերում էր աղի, ջրիմուռների ժանգի թույլ մետաղական հոտը, որը տարածվում էր նավամատույցի երկայնքով քնած փղերի պես խարսխված նավակների դիակներից։ Բեռնատարը խարսխված էր նավամատույցի վերջին կետում, մասամբ թաքնված ափին աճող բարձր եղեգներից պատրաստված վարագույրով։ Առաջին իսկ հայացքից Քլերը շունչը պահեց, ոչ միայն վախից։ Նավը, ըստ էության, տպավորիչ էր իր վեհաշուկ քայքայմամբ։ 18 մետր երկարությամբ, 7 մետր լայնությամբ, օքսիդացումից մգացած, բայց դեռս տեսանելիորեն ամուր պողպատե կորպուսով, իսկ դրա վրա փայտե ապակե վերնաշենք, որը նման էր մանրանկարչական շենքի։ Պատեր, մեծ պատուհաններով, որոնցից շատերը հրաշքով անվնաս են մնացել, գլխավոր փայտե դուռ, պատրված կտավե ծածկով, իսկ վերում փոքրիկ դիտաշտարակ, բոլոր ուղղություններով պատուհաններով, ինչպես նավի կամուրջը կամ մանրանկարչական օդանավակայանի կառավարման աշտարակը։ Օ, Աստված իմ, շշնջաց Պրիան նրա կողքին, սա ջրի վրա գտնվող շենք է։ Հենց դա էլ այդպես էր։ Լողացող գրասենյակ, որը նախագծվել էր 1960 ականներին Նարագանսետ ծոցի ալիքների վրա մի ամբողջ ընկերություն տեղավորելու համար։ Քլերը նույնիսկ հեռվից կարող էր տեսնել այն վայրի ուրվագծերը, որը նախկինում եղել է ընդունարան, ապակե պատերով հանդիպումների սենյակներ, բաց աշխատանքային տարածք։ Ամեն ինչ ծածկված էր տասնամյակների անփութությամբ, կլպվող ներկ, բորբոս, պատուհաններից երացող սարդոստայններ, բայց հիմնական կառուցվածքը թվում էր անվնաս, կորպուսը հարթ լողում էր, իսկ խարիսխի պարանները թե ժանգոտած, ամուր պահում էին նավամատույցին։ Նավ բարձրանալը պահանջում էր հավասարակշռություն քաջություն, նավամատույցի տախտակամածի մեջ տեղադրված փայտե տախտակ էր, բավականաչափ ճկուն, որպեսզի Քլերի սիրտը բաբախեր ամեն քայլափոխի։ Պրիան մնաց նավամատույցում, ձեռքում պահելով բջջային հեռախոսը, պատրաստ արտակարգ իրավիճակներում զանգահարելու, մինչդեռ Քլերը անցավ մյուս կողմը, առաջին անգամ ոտք դրեց տախտակամածի վրա։ Նրա քայլերի ձայնը մետաղի վրա տարօրինակ էր, խոռոչավոր արձագանքող, ինչպես ստորջրյա տաճարի առաստաղի վրայով քայլելը։ Տախտակամածը ծածկված էր չոր տերների, ճայերի փետուրների կուտակված հողի շերտով, բայց դրա տակ պողպատե հատակը ամուր էր։ Քլերը մոտեցավ գլխավոր դռանը, պտտեց ժանգոտած բռնակը հրեց։ Դուռը մի վայրկյան դիմադրեց, ապա տեղի տվեց, ճռռալով, որը հնչում էր երկար քնից արթնացող ինչ-որ բանի տնքոցի պես։ Ներքին հարդարանքը զարմացրեց նրան։ Նա սպասում էր լիակատար ավերածության, բայց փոխարենը գտավ մի տեսակ ժամանակի պարկուճ։ Լողացող գրասենյակը լքվել էր կարգուկանոնով, կարծես բնակիչները մի օր պարզապես հեռացել էին, այլևս չէին վերադարձել, թողնելով ամեն ինչ իրենց ետում։ Կային ամուր փայտե գրասենյակային սեղաններ, ճաքճքած կաշվե պտտվող աթոռներ, ներկառուցված գրապահարաններ, որոնք լի էին թղթապանակներով, փաստաթղթերով։ Գրամեքենաներ, 3 հատ, շարված երկար դարակի վրա, ծածկված դեղնած պլաստիկե ծածկոցներով։ Պատի ժամացույցը կանգ առավ ժամը 5:47-ին, այն ճշգրիտ ժամը, երբ ժամանակը սառեց այդ վայրում։ Պատի օրացույցներ 1987 թվականից, լքվածության տարվից։ Եվ յուրաքանչյուր մակերեսի, յուրաքանչյուր առարկայի վրա, նույն հաստ, միատարր փոշու շերտը, որը ամեն ինչ վերածում էր սեպիա երանգների, կարծես ամբողջ գրասենյակը հին լուսանկար լիներ։ Քլերը տարածքով քայլում էր դամբարան մտնող հնագետի նման այն ակնածանքով։ Գրասենյակն ուներ 3 հիմնական սենյակներ ներքի հարկում, ընդունարան, սպասարկման սեղանով, հանդիպումների սենյակ, 8 հոգու համար նախատեսված օվալած սեղանով, բաց աշխատանքային տարածք, 6 աշխատանքային կայաններով։ Կար նա փոքրիկ լոգարան, զարմանալիորեն անվնաս, կոմպակտ խոհանոց, գազօջախով չժանգոտվող պողպատե լվացարանով։ Գլխավոր դահլիճի հետի մասում գտնվող պարուրած երկաթյա աստիճանը տանում էր դեպի դիտաշտարակ, իսկ մեկ այլ աստիճան իջնում էր նավի պահեստ, գրասենյակային հատակի կորպուսի մեջ ընկած տարածքը։ Դիտարանի աշտարակը կախարդական էր։ Փոքր շրջանած 360 աստիճանի ապակե պատուհաններով, որոնք բացում էին ծոցի համայնապատկերային տեսարան։ Մայր մտնող ալը թափանցում էր բոլոր կողմերից, ինտերիերը ներկելով ոսկեգույնի սաթի երանգներով։ Վերում կար միայն մեկ սեղան, աթոռ փոքրիկ գրապահարան, նավիգացիայի օդերութաբանության մասին գրքերով։
Քլերը նստած էր աթոռին, որը տնքում էր նրա ծանրության տակ, բայց չէր կոտրվում, նայում էր դեպի դուրս։ Ծոցը ձգվում էր բոլոր ուղղություններով, կապտավուն մոխրագույն հանգիստ, երկնքում ծույլ շրջանակներ գծող որորներով։ Վերից երացող լքված նավահանգիստը թվում էր ավելի քիչ քայքայված, ավելի մելանխոլիկ, ինչպես մի վայր, որը պարզապես սպասում է ուշադրության։ Հիանալի է, շշնջաց Քլերը, առանց որևէ մեկի հետ խոսելու, ամիսներ շարունակ առաջին անգամ զգալով այն, ինչը զարմանքով ճանաչեց որպես խաղաղություն։ Բայց իրական հայտնագործությունը դեռ չէր արվել։ Հենց իր աշխատանքի երկրորդ շաբաթվա ընթացքում էր, որ Քլերը գտավ գիրքը։ Առաջին մի քանի օրերը նա անցկացրել էր անելով այն, ինչն իր մեջ լավագույնս էր գործում, կազմակերպելով։ Արխիվացման ոլորտում իր թերի ուսուցումը վերջապես գտել էր գործնական բավարարող կիրառություն։ Նա մաքրել, կատալոգավորել, կազմակերպել էր գրասենյակում գտնված յուրաքանչյուր առարկա, յուրաքանչյուր փաստաթուղթ, յուրաքանչյուր թղթապանակ։ Նյութերի մեծ մասը բյուրոկրատական առօրեական էր, բեռնափոխադրման պայմանագրեր, բեռների գրառումներ, արելյան ափի նավահանգիստների հետ արտրային նամակագրություն։ Լողացող գրասենյակը պատկանել էր Narragansett Maritime Holdings անունով մի ընկերության, որը միջին չափի նավագնացության ընկերություն էր, որը գործել էր 1960-ական, 70-ական, 80-ական թվականներին, թվացյալ առանց մեծ տարբերակման, տեղափոխելով ընդհանուր բեռներ Պրովիդենսի, Նյուպորտի, Բոստոնի, Նյու Յորքի միջ։ Սակայն հանդիպումների սենյակի փակ արխիվային պահարանի խորքում, պահարանի, որի կողպեքը Քլերը ստիպված էր բացել պտուտակահանով, նա գտավ մի բան, որը չէր համապատասխանում հավաքածուի մնացած մասին։ Դա մեծ գիրք էր, ատլասի չափ, կազմված մուգ շագանակագույն կաշվից, որը մաշվել էր բռնելուց, անկյունները ամրացված էին պղնձե անկյունային պաշտպանիչներով, կաշվե ժապավենով, որը այն փակ էր պահում։ Կազմի վրա վերնագիր չկար, միայն ՆՄՀ սկզբնատառերը փորագրված էին գունաթափված ոսկե գույնով, ընկերության սկզբնատառերը։ Երբ Քլերը բացեց կաշվե ժապավենը, բարձրացրեց ծանր կազմը, օդը լցվեց հին թղթի հանքային թանաքի հոտով։ Առաջին էջերը լցված էին ստանակով նրբագեղ գեղագրությամբ, որը թվագրված էր 1962 թվականին, նույն տարում, երբ կառուցվել էր բեռնանավը։ Դա նավամատյան էր, բայց ոչ թե բեռների կամ արտրային գործարքների գիրք։ Դա բոլորովին այլ բան էր։ Առաջին էջի վերնագիրը, որը գրված էր զգուշորեն մեծատառերով, կարդում էինք. Անպահանջված ուղորների գրանցամատյան, անցման նախագիծ։ Քլերը խոժոռվեց, չհասկանալով։ Չհայտարարագրված ուղորները նշանակում էին մարդիկ, որոնք տեղափոխվում էին առանց պաշտոնական գրանցման, որոնք նշված չէին նավահանգստային իշխանություններին ներկայացված ճանապարհորդական փաստաթղթերում։ Սա, ըստ սահմանման, անօրինական գործունեություն էր։ Սակայն գրքի տոնը քրեական գործի տոն չէր։ Այն մանրակրկիտ էր, հարգալից, գրեթե երկյուղած։ Յուրաքանչյուր գրառում հետում էր նույն ձաչափին, ամսաթիվ, մեկնման նավահանգիստ, նպատակակետի նավահանգիստ, ապա անուններ։ Հարյուրավոր անուններ, գրված տարբեր ձեռագրերով տասնամյակների ընթացքում, 1962-ից 1987 թվականներին։ Եվ յուրաքանչյուր անվան կողքին, կարճ նշում, որը Քլերի արյունը սառեցրեց, նրա աչքերը միաժամանակ լցվեցին արցունքներով։ Առաջին գրառումը հետյալն էր։ 1962 թվականի մարտի 12, սկզբնակետ, Պրովիդենս նավահանգիստ, նպատակակետ, Հալիֆաքս նավահանգիստ, Նոր Շոտլանդիա, ուղոր Անա Լուիզա Ֆերեյրա, 34 տարեկան, դերձակուհի, ծնված Լիսաբոնում, Պորտուգալիա։ Պատճառ՝ անխուսափելի արտաքսում, անկանոն ներգաղթի կարգավիճակ 1959 թվականից, 3 երեխա ծնվել է ամերիկյան հողում, արդյունք՝ անվտանգ անցում, ընտանիքը վերամիավորվել է Հալիֆաքսում մարտի 15-ին, ցամաքային կապ, հայր Մայքլ Օբրաեն, Սուրբ Պատրիկի եկեղեցի, Հալիֆաքս։ Երկրորդ գրառումը, 1962 թվականի ապրիլի 3։ Սկզբնակետ, Նյուպորտի նավահանգիստ։ Նպատակակետ, Սուրբ Հովհաննեսի նավահանգիստ, Նյուֆաունդլենդ։ Ուղոր Դմիտրի Վոլկով, 28 տարեկան, մեխանիկ, ծնունդով Լենինգրադից, ԽՍՀՄ։ Պատճառ՝ դասալիկ խորհրդային բեռնատար նավից։ Ապաստանի հարցումը մերժվել է ամերիկյան իշխանությունների կողմից։ Հարկադիր հայրենադարձության վտանգ։ Արդյունք՝ անվտանգ անցում։ Ապաստանը տրամադրվել է Կանադայի կառավարության կողմից ապրիլի 20-ին։ Ցամաքային կապ, Սուրբ Հովհաննեսի ուկրաինական համայնք։ Քլերը դողացող ձեռքերով թերթում էր էջերը, որոնցից յուրաքանչյուրը բացահայտում էր մի պատմություն։ Հայցի ձկնորս, որը փախչում էր բռնապետությունից։
Կուբացի ընտանիք, որը բաց էր թողել իր ապաստանի պատուհանը երեքօրյա բյուրոկրատական ուշացման պատճառով։ Իրանցի համալսարանի պրոֆեսոր, որի վիզան լրացել էր 1979 թվականի հեղափոխության ժամանակ, որին սպառնում էր ազատազրկում, եթե այն վերադարձվեր։ Հղի գվատեմալացի դեռահաս, միայնակ առանց փաստաթղթերի, որը 1983 թվականի ձմեռային գիշերը հայտնվեց Պրովիդենսի նավահանգստում, մեջքին հագուստից Մոնրեալում գտնվող մորաքրոջ հասցեից, որը գրված էր անձեռոցիկի կտորի վրա։ Կային հարյուրավոր պատմություններ, հարյուրավոր կյանքեր։ Narragansett Maritime Holdings-ը պարզապես բեռնափոխադրող ընկերություն չէր։ Այն գաղտնի փրկարարական գործողություն էր, գաղտնի ցանց, որը 25 տարի շարունակ իր բեռնատար նավերն ու լողացող գրասենյակն օգտագործել էր որպես տարանցիկ կետեր այն մարդկանց համար, որոնց իրավական համակարգը չէր կարողացել պաշտպանել։ Մարդիկ, ովքեր առանց այդ ընկերության նրա աշխատակիցների միջամտության կարտաքսվեին այն երկրներ, որտեղ նրանց սպասում էին խոշտանգումներ, բանտարկություն կամ մահ։ Մարդիկ, ովքեր չունեին իրավական որևէ միջոց, բաց դռներ, գնալու ոչ մի տեղ։ Մարդիկ, ովքեր, ինչպես Քլերը իր կյանքի այդ փուլում, գտնվում էին ժայռի հատակին։ Գրանցամատյանը ավելին էր, քան պարզապես պատմական փաստաթուղթ։ Այն կտակ էր։ Թղթի ու թանաքի հուշարձան, նվիրված սովորական մարդկանց լուռ քաջությանը, ովքեր տասնամյակների ընթացքում բազմիցս որոշել էին, որ օրենքը միշտ չէ, որ հոմանիշ է արդարադատությանը, որ կային ժամանակներ, երբ միակ բարոյապես ճիշտ բանը դրան չհնազանդվելն էր։ Քլերը ամբողջ գիշերը կարդաց։ Յուրաքանչյուր անուն, յուրաքանչյուր պատմություն, յուրաքանչյուր ուշադիր նշում, որը կատարվել է տարբեր ձեռքերի կողմից տարբեր տասնամյակներում։ Որոշ գրառումներ ներառում էին հետագա նշումներ, որոնք գրվել էին անցումից ամիսներ կամ տարիներ անց։ Անա Լուիզա Ֆերեյրա, նամակը ստացվել է 1963 թվականի դեկտեմբերին։ Ընտանեկան ախոր Հալիֆաքսում։ Երեխաները ընդունվել են պետական դպրոց։ Շնորհակալությունն ուղարկված է։ Դմիտրի Վոլկով, Սուրբ Հովհաննեսի կոնտակտից տեղեկացվել է, որ Դմիտրին մեխանիկի արհեստանոց է բացել 1965 թվականին։ Ամուսնացել է 1967 թվականին։ 2 երեխա։ Ցանցը գործարկող մարդիկ ոչ միայն կյանքեր են փրկել, այլ հետագայում հետել են այդ կյանքերին, համոզվելով, որ փրկարարական աշխատանքներն ավարտված են, որ անցումը պարզապես արտակարգ իրավիճակ չէ, այլ նոր գոյության սկիզբ։ Եվ ավելին կար։ Գրքի էջերի միջ, ինչպես ժամանակավոր էջանիշեր, թաքնված էին լուսանկարներ։ Գունաթափված պոլարոիդներ, սուս սպիտակ պատկերներ, անկանոն եզրերով, 80 ականների գունավոր լուսանկարներ, այդ հագեցած մի փոքր անուշադրության մատնված տոնով։ Դեմքեր։ Ընտանիքներ։ Երեխաներ, որոնք ձեռքերում փափուկ խաղալիքներ են, նայում են տեսախցիկին, վախի հույսի մեջ տատանվող արտահայտություններով։ Մեծահասակներ, փոխարված վերարկուներով, պարանով կապված ճամփրուկներով։ Մարդիկ նավերի տախտակամածների վրա, նավահանգստի նավամատույցում, նույն լողացող գրասենյակի դռան մոտ, որտեղ Քլերը հիմա նստած էր, կարդալով իր պատմությունները։ Իրական մարդիկ։ Իրական կյանքեր։ Փրկված այնտեղ, այդ վայրում, այն բեռնանավի վրա, որը նա գնել էր $1։ Լուսաբացին Քլերը գիրքը գրկին բարձրացավ դիտաշտարակ, նստեց այն աթոռին, որն այժմ իրենն էր համարում, նայեց ծովախորշին, երբ առը բարձրանում էր ջրի վրայով։ Նրա դեմքից հոսող արցունքները տխրության արցունքներ չէին։ Դրանք ինչ-որ բանի արցունքներ էին, որը նա ճիշտ չէր կարողանում անվանել։ Հարգանքի, գուցե։ Կապի։ Այն զգացողության, որ այդ մոռացված անոթը գնելով, նա ոչ միայն ձեռք էր բերել ֆիզիկական տարածք, այլ ժառանգել էր պատասխանատվություն։ Պատմություն, որը պետք է պատմվեր։ Անուններ, որոնք պետք է հիշվեին։ Այդ առավոտ Քլերը զանգահարեց Պրիային, նրա ձայնը դողում էր հույզերից հոգնածությունից։ Պրիա։ Ես ինչ-որ բան գտա։ Դու պետք է այստեղ գաս։ Դու պետք է սա տեսնես։ Պրիայի արձագանքը, երբ նա կարդաց գրքի առաջին էջերը, նույնն էր, ինչ Քլերինը, լիակատար լռություն, ապա արցունքներ, ապա լուռ զայրույթ այդ պատմությունների անարդարության դեմ, որոնք այդքան երկար մնացել էին թաքնված, վերջապես վճռականություն, որը երկուսն էլ ճանաչում էին որպես կոչում։ Հաջորդող 6 ամիսների ընթացքում Քլերը զբաղվեց մի հսկայական ձեռնարկով։ Նա լողացող գրասենյակը վերածեց իր տան միաժամանակ հետազոտական լաբորատորիայի։
Պրիայի օգնությամբ, ով հասանելիություն ապահովեց համալսարանի տվյալների բազաներին համալսարանի բարձր արագությամբ ինտերնետին, Քլերը սկսեց համեմատել գրանցամատյանում նշված անունները հանրային տվյալների բազաների, կանադական ներգաղթի գրառումների, եկեղեցական արխիվների, տեղական թերթերի, ի վերջո, սոցիալական ցանցերի հետ։ Նպատակը պարզ էր մի նույն ժամանակ տիտանական, գտնել գրանցամատյանում նշված մարդկանց կամ նրանց ժառանգներին և պատմել նրանց, թե ինչ էր պատահել։ Առաջին անունը, որը նա կարողացավ գտնել, Աննա Լուիզա Ֆերեյրա անունով պորտուգալացի դերձակուհի էր, գրքի առաջին գրառման մեջ։ Աննա Լուիզան մահացել էր 2001 թվականին, բայց նրա ավագ դուստրը Մարիա Ֆերեյրա Քեմպբելը ապրում էր Հալիֆաքսում, աշխատում էր որպես բուժքույր պետական հիվանդանոցում։ Երբ Քլերը կապ հաստատեց նրա հետ էլեկտրոնային փոստով, բացատրելով, թե ով է ինքը, ինչ է գտել, պատասխանը եկավ 1 ժամից էլ քիչ ժամանակում, երկար հաղորդագրություն, առանց կետադրության, լի տպագրական սխալներով, կոպիտ հույզերով։ Մայրս երբեք մեզ չի ասել, թե ինչպես ենք հասել Կանադա։ Նա միայն ասել է, որ մի հրեշտակ մեզ նավով բերել է։ Մենք մեծացել ենք, մտածելով, որ դա փոխաբերություն է, որ նա խոսում էր Աստծո կամ բախտի մասին։ Նա մահացել է, երբեք ճշմարտությունը չասելով։ Եվ հիմա դուք ինձ ասում եք, որ հրեշտակը իրական էր, որ դա իրական նավ էր, որ ինչ-որ մեկը ամեն ինչ վտանգել է, իմ ընտանիքը փրկելու համար։ Ես նստած եմ լոգարանիս հատակին, երբ սա գրում եմ, լաց եմ լինում, երեխաներս թակում են դուռը, հարցնելով, թե արդյոք ես լավ եմ, ես չգիտեմ, թե ինչ ասեմ նրանց, բացի այոից, որ ես լավ եմ, որ ես ավելի լավ եմ, քան լավ, որովհետև հիմա գիտեմ, թե որտեղից եմ եկել։ Այդ հաղորդագրությունը դարձավ հարյուրավորներից առաջինը։ Քլերը ստեղծեց պարզ կայք, որը սկզբում անվճար էր հասանելի հիմնական հարթակում, որտեղ նա հրապարակում էր գրանցամատյանից վերցված պատմությունները, առանց բացահայտելու մանրամասներ, որոնք կարող էին օրինականորեն վտանգել փրկվածներին կամ ցանցային օպերատորներին իր գտած ընտանիքների պատասխանների հետ միասին։ Կայքը կոչվում էր Project Crossing, The Forgotten Names հատման նախագիծ։ Մոռացված անուններ, այն սկսվեց որպես հիշողության լուռ վարժություն, որը այցելում էին միայն Քլերը, Բրիան անմիջականորեն ներգրավված ընտանիքները։ Սակայն ինտերնետն ունի իր սեփական ճանապարհը, գտնելու արժանի պատմություններ, Պրովիդենսից մի լրագրող ուսումնասիրելով Նարագանսետ ծոցի ծովային պատմությունը, պատահաբար հանդիպեց Քլերի կայքին դրա ստեղծումից 3 ամիս անց, նա կապ հաստատեց նրա հետ, այցելեց բեռնանավ, ձեռքում պահեց նավամատյանը, հրապարակեց մի պատմություն տեղական թերթում, որը վերահրատարակվեց Boston Globe-ում, ապա New York Times-ում, ապա Reuters-ում, 2 շաբաթից էլ պակաս ժամանակում Քլեր Աշֆորթը, աղջիկը, որը քնում էր մեքենաներում, լվանում դեմքը բենզալցակայաններում, հայտնվեց մի պատմության կենտրոնում, որը հիացրեց աշխարհը։ Հաշվետվությունը բացահայտեց ոչ միայն Project Crossing-ի գոյությունը, այլ բացահայտեց դրա հետում կանգնած տղամարդկանց կանանց, Narragansett Maritime Holdings-ի հիմնադիրը, Հարոլդ Պեմբերտոն անունով գործարարը, Երկրորդ համաշխարհային պատերազմի վետերան էր, որը ծառայել էր Գերմանիայում համակենտրոնացման ճամբարների ազատագրմանը, այն, ինչ նա տեսել էր այնտեղ, մարմինները, դեմքերը, այն մարդկանց աչքերը, որոնց համակարգը չէր կարողացել պաշտպանել, ընդմիշտ հետք թողել նրա վրա, երբ նա վերադարձավ Ռոդ Այլենդ։ Ստեղծեց իր նավագնացության ընկերությունը, նա երդվեց, որ իր նավերը երբեք չեն օգտագործվի միայն ապրանքներ տեղափոխելու համար, դրանք կտեղափոխեն մարդկանց, մարդիկ, որոնց ոչ ոք չէր ուզում տեղափոխել, մարդիկ, որոնց համակարգը մերժում էր որպես անհարմար, անօրինական կամ անցանկալի, եւ 25 տարի շարունակ նա իր աշխատակիցները, նավապետներ, նավաստիներ, գրագիրներ, խոհարարներ, գաղտնի պահեցին այդ խոստումը, վտանգելով բանտարկությունը, տուգանքները իրենց կարիերայի կործանումը, հարյուրավոր անհատների ընտանիքների տեղափոխելով Կանադայի անվտանգ տարածք։ Հարոլդ Պեմբերտոնը մահացավ 1994 թվականին, գործողության ավարտից 7 տարի անց, գաղտնիքը իր հետ գերեզման տանելով։ Նրա աշխատակիցները, որոնք այժմ տարեց էին, ցրված էին ամբողջ երկրով մեկ, տասնամյակներ շարունակ լռել էին, վախենալով իրավական հետանքներից։ Սակայն երբ Քլերի պատմությունը լույս սփռեց խաչմերուկի նախագծի վրա, տեղի ունեցավ մի արտառոց բան։ Նրանք սկսեցին խոսել։ Առաջինը Ջերալդ Փաթերսոնն էր, 82 տարեկան, գիշերային անցումներն իրականացնող բեռնատար նավի նախկին կապիտանը։ Նա անմիջապես զանգահարեց Քլերին, New York Times-ի հոդվածը տեսնելուց հետո, ձայնը դողում էր ոչ թե թուլությունից, այլ թեթացումից։ 60 տարի։ 60 տարի ես այս անունները գրում էի ինձ հետ։ Յուրաքանչյուր դեմք,
Յուրաքանչյուր երեխա, որին թաքցրել էին ավիս պահեստում, աղոթելով, որ ափամերձ պահպանությունը չկանգնեցնի մեզ։ Յուրաքանչյուր մայր, որը լաց էր լինում վախից երախտագիտությունից միաժամանակ։ Ես ոչ մեկին երբեք չեմ պատմել։ Նույնիսկ կնոջս, որը մահացավ, մտածելով, որ ես պարզապես բեռնատարի կապիտան եմ։ Ես մտածեցի, որ կմեռնեմ այս գաղտնիքի հետ։ Եվ հետո 20-ամյա մի աղջիկ $1 գնում է մեր հին գրասենյակը բացում այն գիրքը, որը ես ինքս թաքցրել էի այդ պահարանում 1987 թվականին, հիմա ամբողջ աշխարհը գիտի դրա մասին։ Եվ ես այնքան թեթացած եմ, որ հազիվ եմ շնչում։ Ջերալդը առաջինն էր, բայց ոչ վերջինը։ Առաջ եկան Նարագանսեթի այլ նախկին աշխատակիցներ, յուրաքանչյուրը բերելով իր սեփական հիշողությունները, իր անունները, իր սեփական պատմությունները ծոցում մութ գիշերների, հազիվ շրջանցված նավահանգստային ստուգումների, լիակատար սարսափի պահերի մասին, որոնց հաջորդեց անբացատրելի թեթացում, երբ նավը կանգ առավ կանադական նավահանգիստներում, բեռնաղցիկում թաքնված մարդիկ բարձրացան տախտակամած, առաջին անգամ տեսան հալածանքներից զերծ հորիզոն։ Եվ ուղորների ժառանգները շարունակում էին հայտնվել։ Ամեն շաբաթ Քլերը տասնյակ հաղորդագրություններ էր ստանում։ Տորոնտոյում մի նյարդավիրաբույժ, որի պապիկը գրքի երկրորդ գրառման մեջ հիշատակված ռուս մեխանիկ Դմիտրի Վոլկովն էր։ Վանկուվերում մի համալսարանի պրոֆեսոր, որի մայրը 1983 թվականի գվատեմալացի հղի դեռահասն էր, աղջիկը, որը ժամանել էր միայն անձեռոցիկի վրա գրված հասցեով, այժմ ուներ 3 կանադացի թոռ։ Մոնրեալում մի երաժիշտ, որի հայիթացի ընտանիքը փրկվել էր 1971 թվականին, փախչելով Դյուվալիեի ռեժիմից։ Գրքում յուրաքանչյուր անուն մի սերմ էր, որը ծնել էր կյանքերի, ընտանիքների, հասարակությանը ներդրման ամբողջական ծառեր։ Անա Լուիզա Ֆերեյրան, դերձակը, որը պետք է արտաքսվեր Պորտուգալիա, բռնապետության ներքո, ուներ 3 երեխա, 8 թոռ, 4 ծոռ, բոլորը կանադացի, բոլորն էլ ազատ, բոլորն էլ գոյություն ունեին։ Քանի որ բեռնատար նավը 1962 թվականի մարտի մի գիշեր լքել էր Փրովիդենսը։ Նավը դարձավ ուխտագնացության վայր։ Ընտանիքներ ամբողջ մայրցամաքից գալիս էին այցելելու լողացող գրասենյակը, որտեղ իրենց նախնիներին հոգեհանգստի արարողություն էին արել, որտեղ նրանց անունները գրվել էին գրքում, որտեղ սկսվել էր նրանց ազատությունը։ Քլերը տարածքը վերածեց կենդանի հուշարձանի, պահպանելով գրասենյակը վերականգնված, բայց հավատարիմ բնօրինակին, գրամեքենաներով, փայտե սեղաններով, ժամացույցով, որը կանգնում էր 5:47-ին։ Գրանցամատյանը գտնվում էր ապակե պահարանի մեջ, հանդիպումների սենյակի կենտրոնում, ամեն շաբաթ բացվում էր տարբեր էջերի վրա, լուսավորված մեղմ լույսով, որը ընդգծում էր այն մարդկանց ձեռագրերը, ովքեր ամեն ինչ վտանգել էին անծանոթների համար։ Քլերի կողմից ստեղծած հիմնադրամը Crossing Foundation-ը առաջին տարում հավաքեց ավելի քան $2 միլիոն նվիրատվություններ, հիմնականում առաջին ուղորների ժառանգներից, ովքեր այժմ ցանկանում էին վերադարձնել իրենց կյանքը։ Գումարն օգտագործվեց 3 նպատակով՝ նավի պահպանում, վերականգնում որպես պատմական հուշարձան, Ռոդ Այլենդում երիտասարդ ներգաղթյալների փախստականների համար կրթաթոշակային ծրագիր Քլերի հետազոտությունների շարունակություն, գրքում մնացած անունները գտնելու տասնամյակներով ու սահմաններով բաժանված ընտանիքներին կապելու համար։ Քլերը երբեք չէր պատկերացնում, որ փառքը կգտնի իրեն։ Նա չէր փնտրում ուշադրության կենտրոնում լինել, նա փնտրում էր պատմություններ։ Սակայն երբ Պրովիդենսի անկախ կինոռեժիսորի կողմից նկարահանված, ամբողջությամբ բեռնանավով նկարահանված Ջերալդ Փաթերսոնի կողմից պատմվող վավերագրական ֆիլմը առաջադրվեց Օսկար մրցանակի լավագույն կարճամետրաժ վավերագրական ֆիլմ անվանակարգում, Քլերը այլևս չէր կարող խուսափել ուշադրությունից։ Հարցազրույցներ, դասախոսություններ, մարդու իրավունքների միգրացիայի վերաբերյալ միջազգային կոնֆերանսների հրավերներ։ Նա ընդունեց որոշները մերժեց շատերը, միշտ նախընտրելով վերադառնալ բեռնանավ, դիտաշտարակ, ծոցի լռություն, որտեղ կարող էր պարզ մտածել։ Հենց այդ հանգիստ գիշերներից մեկում, աշտարակում նստած մի ձեռքում գրանցամատյանը, մյուսում թեյի բաժակը, Քլերը շրջեց մի էջ, որը նախկինում չէր կարդացել։ Դա վերջին գրառումներից մեկն էր, թվագրված 1987 թվականով, գործողության դադարեցումից մի քանի ամիս առաջ։ Ձեռագիրը տարբերվում էր նախորդներից, ավելի շտապողական, պակաս զգույշ, կարծես գրողը շտապում էր կամ սթրեսի մեջ էր։ 1987 թվականի սեպտեմբերի 14։ Սկզբնակետ՝ Պրովիդենսի նավահանգիստ։ Նպատակակետ՝ Հալիֆաքսի նավահանգիստ։ Ուղոր՝ Դիան Մորո, 19 տարեկան, մատուցողուհի, Պուանտ-Ապիտրից, Գվադելուպա, Ֆրանսիայի տարածք։ Պատճառ՝ ժամկետանց տուրիստական վիզա։
Արտաքսման հրամանը տրվել է սեպտեմբերի 3-ին։ 4 ամսական հղի։ Երեխայի հայրը Ամերիկայի քաղաքացի է, հրաժարվում է ճանաչել հայրությունը։ Օրինական միջոցներ չկան։ Ընտանիք չկա ԱՄՆ-ում։ Արդյունք, անցումը չեղարկվել է։ Ուղորը հրաժարվել է նավամատույցում նստելուց առաջ։ Նշված պատճառն է, ես չեմ կարող լքել այս երկիրը։ Իմ երեխան կծնվի այստեղ։ Նա ամերիկացի կլինի։ Ես կգտնեմ մեկ այլ ճանապարհ։ Վերջին տեղեկությունը, ուղորը անհետացել է նավահանգստից։ Գտնվելու վայրը անհայտ է։ Քլերը անունը 3 անգամ կարդաց։ Դիանա, 19 տարեկան, Գվադալուպե, հղի, 1987։ Դիանա։ Նրա մոր անունը Դիանա էր։ Դիանա Աշֆորդ, ծնված Մորո ծագումով։ Քլերը երբեք չէր հարցրել։ Նրա մայրը երբեք չէր խոսել նրա անցյալի մասին։ Նա երբեք չէր հիշատակել Գվադելուպան, երբեք չէր հիշատակել վիզայի մասին, երբեք ոչինչ չէր հիշատակել մինչ 1989 թվականին Ռիչարդ Աշֆորդի հետ ամուսնությունը։ Թեյի բաժակը սահեց նրա ձեռքից, կոտրվեց դիտաշտարակի հատակին, բայց Քլերը չլսեց այն։ Նրա աչքերը հարված էին էջին, 37 տարի առաջ գրված խոսքերին, որոնց շտապ ձեռագիրը գրել էր մեկը, ով գրանցել էր 19 տարեկան հղի աղջկա որոշումը, ով հրաժարվել էր Կանադայի անվտանգությունից, քանի որ ուզում էր, որ իր երեխան ծնվի ամերիկացի։ Քո-որդին։ Նա։ Քլերը անկայուն քայլերով իջավ աշտարակից, բացեց նոթբուքը մատները այնքան դողալով, որ անընդհատ սխալ էր տպում ստեղները, սկսեց որոնել։ Դիան Մորո, Գվադելուպա, 1987, Պրովիդենս, իմիգրացիոն գրառումները հաստատեցին։ Դիան Մարի Մորո ծնվել է 1968 թվականի հունիսի 12-ին Պուանտ-ա-Պիտրում, Գվադելուպա, մուտք է գործել Միացյալ Նահանգներ 1987 թվականի հունվարի 15-ին, 2 տուրիստական վիզայով։ Վիզայի ժամկետը լրացել է 1987 թվականի հուլիսի 15-ին, արտաքսման հրամանը տրվել է 1987 թվականի սեպտեմբերի 3-ին, հրամանը երբեք չի կատարվել, կարգավիճակը, գտնվելու վայրը անհայտ է։ Նրա մայրը անօրինական ներգաղթյալ էր։ Մայրը, որը նրան տնից դուրս էր վռնդել անպատասխանատու երազողը լինելու համար, ինքն էլ անօրինական աղջիկ էր, հղի միայնակ, որը գրեթե կեսգիշերին բեռնատար նավով փախել էր Կանադա, բայց որոշել էր մնալ պայքարել, մնալ ամերիկացի դուստր ունենալ ամերիկյան հողում, ապա իր կյանքի մնացած մասն անցկացնել այդ անցյալը այնքան խորը թաղելով, որ նույնիսկ իր սեփական դուստրը չիմանա։ Քլերը նստած էր բեռնանավի հատակին, գրկելով նավամատյանը, լաց լինելով այնպիսի մեկի ուշքնությամբ, ով հենց նոր էր հասկացել միանգամից ամբողջ ցավը, ամբողջ քաջությունը, ամբողջ վախը, որը ձավորել էր իրեն մեծացրած կնոջը։ Դիանայի կարծրությունը դաժանություն չէր։ Այն զրահ էր։ Մի կնոջ զրահ, որը 30 տարի ապրել էր, վախենալով բացահայտվելուց, արտաքսվելուց, կորցնելուց այն ամենը, ինչ կառուցել էր անհրաժեշտ ստի վրա։ Դառնությունը ուղղված չէր Քլերին։ Այն ուղղված էր աշխարհին, որը նրան ստիպել էր թաքցնել, թե ով է ինքը։ Այդ գիշեր Քլերը զանգահարեց մորը։ Առավոտյան ժամը 3-ն էր։ Դիանան պատասխանեց 5-րդ զանգի ժամանակ, քնկոտ նյարդայնացած ձայնով։ Քլեր, գիտես ժամը քանիսն է։ Ինչ։ Մայրիկ։ Ես գիտեմ Գվադալուպեի մասին։ Հաջորդած լռությունն ամենաերկարն ու խիտն էր, որ Քլերը երբեք զգացել էր։ Այն տեց 32 վայրկյան։ Նա հաշվեց յուրաքանչյուրը։ Երբ Դիանան վերջապես խոսեց, նրա ձայնը անճանաչելի էր։ Դա նրա սովորական կոշտ, զուսպ ձայնը չէր։ Դա 19 տարեկան աղջկա ձայն էր, որը երբեք հնարավորություն չէր ունեցել լսվելու։ Ինչպես գիտես։ Մայրիկ, նավակ գնեցի։ $1 և մի գիրք գտա։ Եվ քո անունը գրված է դրանում։ Եվս մեկ լռություն, այս անգամ ավելի կարճ, որին հաջորդեց մի ձայն, որը Քլերը երբեք չէր լսել մորից, լաց։ Խորը, անվերահսկելի, որը գալիս էր այնքան հին, այնքան պաշտպանված վայրից, որ դրա արձակումը գրեթե բռնի էր թվում։ Ես մեկնում էի, Քլեր։ Այդ գիշեր։ Ես նավամատույցում էի։ Ես պատրաստվում էի նստել այդ նավը գնալ Կանադա ու այլս չվերադառնալ։ Բայց ես ձեռքս դրեցի որովայնիս վրա, զգացի, որ դու շարժվեցիր։ Առաջին անգամ։
Դու շարժվեցիր իմ ներսում այդ նավամատույցում, այդ ցուրտ գիշերը, ես գիտեի, որ չեմ կարող գնալ։ Որովհետև դու արժանի էիր այստեղ ծնվելու։ Դու արժանի էիր ամերիկացի լինելու։ Դու արժանի էիր ունենալ այն ամենը, ինչ ես երբեք չեմ ունեցել։ Մայրիկ։ Ես 30 տարի վախի մեջ անցկացրի, Քլեր։ Վախ դրան յուրաքանչյուր թակոցից, վախ կառավարության յուրաքանչյուր նամակից, վախ, որ ինչ-որ մեկը կիմանա կհեռացնի ինձ, ես կկորցնեմ քեզ։ Ես ամուսնացա քո հոր հետ, որովհետև նա ամերիկացի էր, այդ ամուսնությունը ինձ պաշտպանություն էր տալիս։ Երբ նա հեռացավ, վախը վերադարձավ։ Եվ ես այն թափեցի քեզ վրա։ Ես իմ ամբողջ վախը թափեցի քեզ վրա, ես երբեք չեմ ներելու ինձ դրա համար։ Մայրիկ, արի այստեղ։ Արի նավակը տես։ Արի գիրքը տես։ Արի անուն տես։ Դիանան ժամանեց 2 օր անց, Պրովիդենսում գտնվող իր տնից մինչ Ուիկֆորդ Քովի նավահանգիստ 5 ժամ մեքենայով։ Քլերը նրան սպասում էր նավամատույցում, ձմեռային արի տակ փայլող բեռնանավի կողքին։ Երբ Դիանան դուրս եկավ մեքենայից քայլեց հին փայտե նավամատույցով, նրա քայլերը տատանվում էին, աչքերը մեծ ու թաց էին, Քլերը նկատեց մի բան, որը երբեք չէր նկատել։ Մայրը փոքր էր թվում։ Փոքր, վախեցած երիտասարդ, ինչպես 19 տարեկան աղջիկը, որը 37 տարի առաջ նույն նավամատույցում էր եղել։ Նրանք գրկախառնվեցին նավամատույցի ծայրին, բեռնանավը որպես վկա, իսկ ծոցի քամին աղի նոր սկիզբների բույր էր բերում։ Դիանան լաց էր լինում դստեր գրկում, իսկ Քլերը մոր գրկում, տարիներ անց առաջին անգամ այս գրկախառնությունը չուներ ժամկետանցություն, պայմաններ, զրահ։ Քլերը նրան տարավ լողացող գրասենյակ, ցույց տվեց գրանցամատյանը, բացեց այն, տեսնելու իր անունը գրված էջը։ Դիանան մատների ծայրերով դիպավ շտապող ձեռագրին, յուրաքանչյուր տառը գծելով, կարծես բրայլի գրերով կարդար, կարծես դիպչելով մի հին սպիի, որը վերջապես դադարել էր ցավել։ Նա գրեց, որ ես հանձնվել եմ, շնջաց Դիանան, կարդալով նամակը։ Բայց ես չհանձնվեցի, Քլեր։ Ես ընտրեցի։ Ես ընտրեցի քեզ։ Այդ արտահայտությունը դարձավ տրավեսիա հիմնադրամի կարգախոսը։ Այն փորագրված էր բրոնզե հուշատախտակի վրա, նավի մուտքի մոտ, բոլոր այցելուների համար տեսանելի։ Ես չհանձնվեցի։ Ես ընտրեցի։ Որովհետև այդ գրքում յուրաքանչյուր անուն ներկայացնում էր ընտրություն, որը կատարվել էր լիակատար հուսահատության պահերին, այն մարդկանց կողմից, որոնց աշխարհը մոռացել էր, բայց ովքեր հրաժարվում էին մոռանալ իրենց։ Քլերը շարունակեց ապրել բեռնանավի վրա, նույնիսկ երբ ուներ միջոցներ ապրելու այլուր։ Դիտարանի աշտարակը դարձավ նրա գրասենյակը, նրա ապաստարանը, աշխարհի վրա նրա դիտակետը։ Այնտեղից նա համակարգում էր հիմնադրամի աշխատանքը, ողջունում էր ընտանիքներին, որոնք ճամփորդում էին տեսնելու, թե որտեղից էին սկսվել իրենց պատմությունները, շարունակում էր գրքում մնացած անունները գտնելու դանդաղ, սրբազան աշխատանքը։ Գտնված յուրաքանչյուր անուն տոնակատարություն էր։ Վերամիավորված յուրաքանչյուր ընտանիք ապացույցն էր այն բանի, որ անցյալը պետք չէ թաղված մնա, հաղթահարելու համար։ Դիանան տեղափոխվեց Ուիկֆորդի մի փոքրիկ բնակարան, որը նավահանգստից 15 րոպե հեռավորության վրա էր, ամեն առավոտ այցելում էր դստերը նավակով, բերելով սուրճ կրուասաններ ֆրանսիական հացաբուլկեղենի խանութից, որը բացվել էր գյուղում այն ժամանակվանից, երբ Project Crossing-ի համբավը զբոսաշրջիկների հետաքրքրասերների էր բերել։ Երկու կանայք, մայր-դուստր, որոնք երկուսն էլ փրկվել էին իրենց նավաբեկություններից, նստում էին դիտաշտարակում, սուրճ խմում, նայում ծովախորշին, խոսում այն բաների մասին, որոնց մասին նախկինում երբեք չէին խոսել, Գվադելուպեի, վախի, քաջության, գաղտնիքներ պահելու սարսափելի գնի, դրանցից վերջապես ազատվելու գլխապտույտ ազատության մասին։ Ջերալդ Փաթերսոնը, ձեր կապիտանը, ամիսը մեկ անգամ այցելում էր բեռնանավը, քայլելով նավահանգստով իր 83 տարեկանին հարիր դանդաղությամբ, նստած նույն ճաքճքած կաշվե աթոռին, որտեղ նստում էր երիտասարդ համարձակ ժամանակ, մարդկանց տեղափոխելով մթության մեջ։ Նա պատմություններ էր պատմում այցելող ընտանիքներին, ցույց էր տալիս ծոցի այն վայրերը, որտեղից խուսափել էր ափամերձ պահպանությունից, բռնել էր տղամարդկանց կանանց ձեռքերը, որոնք լաց էին լինում, լսելով, որ իրենց ծնողներին, տատիկներին կամ նախատատիկներին տարել էր նույն ծերունին, ով այժմ բռնել էր իրենց ձեռքերը։ Իր 22-րդ տարեդարձին, նոյեմբերյան անձրի տակ տնից դուրս գալու գիշերվանից ուղիղ 2 տարի անց, Քլերը միայնակ նստած էր բեռնանավի դիտաշտարակում, գրանցամատյանը ծնկներին, ծոցը մթնշաղի մեջ մթնշաղ տալով, գրում էր գրքի վերջին գրառումը։ Նրա ձեռագիրը հաստատուն էր, մտածված, լրացնելով դատարկ տողերը, որոնք 37 տարի սպասել էին նոր թանակի։
Գրառման մեջ գրված էր. 2024 թվականի նոյեմբերի 22։ Վերջին գրանցումը Crossing նախագծի համար։ Չհայտարարված ուղոր Քլեր Աշֆորդ, 22 տարեկան, արխիվագետ, Պրովիդենսից, Ռոդ Այլենդ։ Դիան Մորոյի դուստրը, ուղոր 847, սկզբնական գրանցումից։ Պատճառը՝ վռնդվել է տնից։ Անօթան։ Առանց միջոցների։ Անհույս։ Ապաստան է գտել $1 գնված լքված նավակում։ Գտել է պահարանում փակված մի գիրք հարյուրավոր մարդկանց անուններով, որոնց փրկել են քաջարի անծանոթներ։ Այդ անունների մեջ նա գտել է նա իր մոր անունները։ Արդյունքը՝ անվտանգ անցում։ Ոչ թե դեպի մեկ այլ երկիր, այլ դեպի մեկ այլ կյանք։ Չանցավ օվկիանոս, այլ անցավ անդունդը, հանձնվելու նպատակի մեջ։ Կապ ցամաքում, այս գրքում բոլոր անունները։ Նրանցից յուրաքանչյուրը։ Հավերժ։ Նա փակեց գիրքը, ամրացրեց կաշվե ժապավենը մաշված կազմի շուրջը վերադարձրեց այն հանդիպումների սենյակի կենտրոնում գտնվող ապակե ցուցափեղկին։ Այնուհետ նա նորից բարձրացավ աշտարակ, նստեց աթոռին, որը գրկախառնության ծանոթությամբ ճռռում էր իր ծանրության տակ, նայեց նարագանսետ ծոցին, որտեղ ձկնորսական նավակների լույսերը ցրում էին խավարը, ինչպես ջրի վրա ընկած աստղերը։ Ծոցի մյուս կողմում, վերանորոգված նավահանգստում, որն այժմ զբոսաշրջային վայր էր, պատմական հետազոտությունների կենտրոն, փայլում էին տրավեսիա հիմնադրամի լույսերը, դրանց ներսում աշխատակիցներն ու կամավորները աշխատում էին գտնել հաջորդ անունը, հաջորդ ընտանիքը, հաջորդ պատմությունը, որը արժանի էր պատմվելուն։ Եվ այն նավակի վրա, որը նախկինում գրասենյակ էր, ապաստան, գաղտնիք, ավերակ, տուն, Քլերը ժպտում էր մթության մեջ, միայնակ, բայց հարյուրավոր երախտապարտ ուրվականների ուղեկցությամբ, գիտակցելով, որ որոշ իրեր, որոնք արժեն ընդամենը $1, արժեն աշխարհի ողջ ոսկուց ավելին։ Որովհետև այդ պահարանում փակվածը պարզապես հաշվապահական գիրք չէր։ Դա ապացույց էր, որ մարդկային բարությունը, նույնիսկ երբ թաքնված է, նույնիսկ երբ անօրինական է, նույնիսկ երբ մոռացված է տասնամյակներ շարունակ, երբեք իսկապես չի մեռնում։ Այն պարզապես համբերատար սպասում է լքված լողացող գրասենյակի փակ պահարանի մթության մեջ, մինչ որ ճիշտ ձեռքերով, ճիշտ սրտով մեկը գա գտնի այն թույլ տա, որ այն կրկին շնչի։